Պարոն Փաշինյանը, որ եկավ իշխանության, ասում էր ժողովուրդը տուգանելու մատերիալ չեն, ճիշտ է։ Ամի ժողովուրդը ոչ թե տուգանելու մատերիալ է սարքել, ժողովուրդը լրի մատերիալ է սարքել։ Ոչ թե տուգանելու, այլ լրի մատերիալ է սարքել։ Ես վարորդ եմ։ 20 ժամ ռուլի եմ։ Եթե ստեղ գտնվածներից ցանկացած մեկը կարա 20 ժամ ռուլին ելնի ու մի հատ օրվա մեջ խախտում թույլ չտա, էշի քուրկի նման չոքեմ, թող եզնեն քշեն։ Կա տես տղա, որ կարա 20 ժամ առանց խախտում ավտո քշել։ Ասենք, մի ելել եմ, զանգացում են մաճշին, թե եղբեր, այդ բոյն մոնտրաշը մենք է, հեռախոսը հանգեճիսա, օպտիկայի կողն եմ։ Մատ երևենի մար ընկերում, մատ հեռախոսով իր խոսումը դու մար ընկերում։ Ովտեր պրոստո կեսը կուշտս չի, կեսը տունն է։ Ամիսը մի 30 հատ օտ եմ բերում, որը հասցնում եմ, ուծում եմ, որը չէ, դում դակը, ելնում դվայնու, գալում են, բռնագանձում են, վերջ։ Կերպ պիտի տոնես, չես կարա չեմ ուծես։ Մա Օսման, իրաց թափած, բա Օսման։ Այդ Օսմանի բարով է թափած, չէ՞ բայց իրաց, ինչ որ մեկը իրա ջեբից է տալիս։ Շատ ճիշտ է։ Ամեն մանր խախտման այսօր տուգանք ա ու բառն էլ հանում ա։ Մենք արա արդեն սահմանել ենք խախտումների տեսակներ, որոնք բալ չպետք է հանեն։ Այսինքն ինքը կարա մաքսիմում տուգանքը փոքր սիմվոլ մուծի, ինչի որ զգուշացնելու համար լինի, որ պարեկը օրինակ կանգնացնում ա, ոչ թե ասի Վարդան Հայրապետյան, չէ՞, տեսածքի վրա։ Ոչ թե ասի Վարդան Հայրապետյան, բալը հանում ենք 1.5%, ես ինչքան է տուգանք, մի հատ էլ, չգիտեմ, ուրիշ մի հատ էլ ավտոն էլ ասենք տանի պլաշատ կա, այլ ասի Վարդան Հայրապետյան։ Խնդրում ենք հաջորդ անգամ զգուշ եղեք ավելի, էսի ձեր անվտանգության համար ա, բարի ծառայություն եւ բարի երթևեկություն։ Հիմա եւ պետք է լինի բալային համակարգը, հիմա 13 է, չէ՞, հանել են 13։ Մենք դրանից նախատեսել ենք, պետք է հանենք 16 կամ 18, որ այսինքն բալային համակարգը շատանա եւ խախտումներ պետք է լինեն, որ բալ չպետք է հանեն։ Հա, այսինքն օրինակ եկար մի հատ ես էլ եմ մեքենա քշում, եկար գիծ տրորեցի, փոքր ենթադրենք, այդ ինչ բալ հանելու բան է, մեր կարծիքով։ Ինքը չպետք է բալ հանի։ Ինքը կարող է, եթե տուգանք եղավ, վթարային վիճակ ստեղծեց, բան ա, կարա առանձնահատուկ լինի։ Ու պետք է անհատական մոտեցում լինի։ Եկար մի փոքր օրինակ այդ գիծը տրորեցիր, եթե ոչ իման չկա, պայտ եք եկել ա մարդը, հիմա տենց ա ստացվել, ոչ մեկի վնաս չի տալի, ինչ դրա համար բալ հանի։ Այսինքն մենք այդ հարցը մեր ծրագրում կա։